Ես կսեմ խոսել մի խնդրի մասին, որ արդեն վերջին մեկ շաբաթվա ընթացքում դարձել է ամենաշատ քննարկվող հարցերից մեկը։ Ես իրականում չէի ուզում, որ ասում եմ, ես չէի ուզում դուք ստիպեցիք, այդ էս խնդիրը, ես չէի ուզում որևէ կերպ նորից անդրադառնալ, նորից խոսել այս խնդրի մասին, բայց տեղի ունեցել մի հետաքրքիր բան, որ մեր նախագիծը, որը ներկայացված է եղել դեռևս հունիս ամսվանից, դարձել է այսօր ամենաշատը քննարկվող հարցերից մեկը։ Ինչ է տեղի ունեցել։ Ուրեմն հիշում եք, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը ներկայացրել կառավարության կառուցվածք, որի համաձայն ազգային անվտանգության ծառայությունը ոստիկանությունը պետք է դառնային նախարություններ, որը մերժվեց կառավարության կողմից։ Մեր փաստարկն էր, որ առանց այդ էլ այս մարմինների ղեկավարները Հայաստանում դարձել են քաղաքական դերակատարներ, հեղափոխությունից հետո, հեղափոխությունից առաջ նույնպես եղել են քաղաքական դերակատարներ։ Եվ հետեւաբար մենք գտնում ենք, որ պետք է նրանց իրապես բացել, դարձնել քաղաքական պատասխանատուներ և այդ մարմինները ենթարկել ռեֆորմի, արդեն հեղափոխությունից հետո։ Բայց մեր առաջարկությունը մերժվեց, որից հետո հունիս ամսին մենք շրջանության մեջ դրեցինք մեկ այլ նախագիծ, որով ասում էինք, որ եթե դուք դեմ եք, քանի որ դուք դեմ եք ոստիկանության և ԱԱՑ-ի նախարություններ դառնալուն, ապա ուրեմն մենք առաջարկում ենք, որ ղեկավարներ կարողանան նշանակել ոչ այդ համակարգերից, այդ համակարգերից դուրս, որովհետև այն ինչ որ տեղի ունենում այս ժամանակահատվածում, այն դժգոհությունները, որոնք կային այս ժամանակահատվածում, որ կոռուպցիայի դեմ պայքարը լավ չի ընթանում, նախկիններին չեն պատասխանատվության ենթարկում, եւ այլն եւ այլն եւ այլն, շարունակեմ, նաեւ այդ խնդիրը գալիս էր նրանից, որ ըստ էության գործադիր իշխանության ղեկավարը գործող օրենսդրությամբ կաշկանդված է նշանակել այդ մարմիններում զուտ այդ մարմինների կադրային ռեզերվից, այսինքն նա չունի ազատություն նշանակելու այնպիսի տեղից, որը որևէ կաշկանդվածություն չունենա։ Հիմա պարզ է, չէ՞, ժողովուրդ ջան, այդ մարդիկ կերը խմել են, շփվել են նախորդ իշխանության հետ եւ բարդություններ ունեն, կոմպլեքսներ ունեն այդ մարդկանց բռնելու հետ կապված, ակնհայտ բան է։ Հիմա պետք է մի այլ տեղից մարդ նշանակվեր, որը կունենար ազատություն, տոտալ ազատություն իր ապա համակարգը բարեփոխելու եւ կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Հիմա ինչ է տեղի ունեցել, այդ նախագիծը ներկայացրել են, կառավարությունը տվել է բացասական եզրակացություն, կոմիտեի նիստում ես լուրջ բանավեճ եմ ունեցել ԱԱՑ-ի ղեկավարի տեղակալի եւ ոստիկանապետի տեղակալի հետ, բացասական եզրակացությունը տվել կառավարության կոմիտե, որից հետո եկել է խորհրդարան եւ պետաիրավական հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն պայմանով, որ մենք պետք է շարունակենք աշխատել եւ որոշակի առաջարկներ ընդունենք, եւ հետո առաջին ընթերցումը ընդունվել է։ Հիմա նայում եմ, տեսնում եմ Էլ Խոսրով Հարությունյանը, էլ չեմ ուզում անուններ տամ, բազմաթիվ հանրապետականներ մի վայնասուն են դրել, մի ձենները գցել են, վայ, ժողովրդավարությունը քանդվեց, Լուսավոր Հայաստանի նախագծով ժողովրդավարությունը վտանգված է Հայաստանում, անվտանգությունը վտանգված է Հայաստանում, այլևս ումուզի կարող է նշանակել ոստիկանապետ, իսկ կներեք, մինչև հիմա ում չի ուզե, չի նշանակել վարչապետ ոստիկանապետ, այսինքն ի՞նչ նշանակում, ասում են նա կնշանակի մի մարդու, որը կլինի իր թիմից, դա ի՞նչ փաստարկ, այսինքն ի՞նչ եք մտածում, մտածում եք, որ վարչապետը վաղը, որ ես լինեմ վարչապետ կամ որ դուք ձեզանից մեկը լինի, ով էլ որ լինի, պետք է բան նշանակի, ոստիկանապետ նշանակի նախորդ ռեժիմից, հա, ուզում եք ձեր թիմից նշանակի ոստիկանապետ, որ ձեզ չբռնեն, էդ եք ուզում, ի՞նչ նշանակում նա կնշանակի իր թիմից, բա ո՞ն թիմից պետք է նշանակի, իր թիմն է ձայն ստացել իշխանություն ձեռը, իր թիմից նշանակի, ո՞ն թիմից պետք է նշանակի, ես աբսուրդ փաստարկ մեկ։ Երկրորդը, ասում են ո՞նց կարա 25 տարեկան, ո՞նց կարա կներեք գործող իրավակարգավորումներով, որը ՀՀԿ-ի ժամանակ գծված իրավակարգավորումներ են, պաշտպանության նախարար կարող է նշանակվել 25 տարին լրացած անձը վերջին 4 տարվա ՀՀԿ քաղաքացի, բայց ժամանակ այդ ո՞նց է վայնասուն չեք դրել, ասել որ կարող են 25 տարեկանին ՊՆ նախարար նշանակել, փորձ չունենա պատերազմ վարելու, փորձ չունենա, բայց ո՞նց է այդ չի անհանգստացրել ձեզ, ակնհայտ դուք ձեզ հիմա այսպես ասած բացահայտում եք, որ սարսափելի անհանգիստ եք այդ մարմիններում
նոր ռեֆորմների հետ կապված։ Ինչու եք անհանգիստ, որովհետև երևի թե մինչև հիմա այդ մարմինների կողմից հովանավորվել եք եւ ձեզ որևէ բան չեն ասել։ Դա մարդ այնպես հանգիստ բաներ եք անում, էլի։ Պայքար եք մղում։ Էլ քաղաքագետներ, էլ ամբողջ մամուլը նրա մասին է, որ Լուսավոր Հայաստանի նախագծով երկիրը քանդվում է։ Պարզա որ ձեր մամուլի միջոցներով եք սա անում, պարզա որ այս վայնասունը, որ դրել եք, դանով դուք ձեզ բացահայտում եք, որ լուրջ խնդիր ունեք։ Աղմկում եք, որ լուրջ խնդրեմ ունեք, որովհետև հասկանում եք, որ հեսա կարող է մարդիկ նշանակվեն այդ պաշտոններում, որոնք որ սկսեն ավելի խիստ պայքար մղել, որի արդյունքում դուք խնդիրներ եք ունենալու։ Դա չէ, տարիքես անցել է, բացի Մամել Գրիգորյանից ուրիշ մարդ չկա նստած։ Նոր էս վերջերս մի հատ էլ Խաչատրյան Գագիկ է նստել։ Էդ էլ ասում են Սաղորը հիվանդանոցներում, այդ մութամ հիվանդա։ Այնքան տես քրեակատարական հիմնարկներում հիվանդ կա այդ մոտ։ Ոնց էր որ մենակ Գագիկ Խաչատրյանն է հիվանդանոց գնում բուժվելու։ Մենակ իրան է կարելի բուժվել, թե մենակ ինքն է հիվանդ։ Հիվանդը այն համակարգն է հիմա, որը որ մենք ժառանգել ենք։ Եվ եթե քաղաքական կամք չկա այդ համակարգը ռեֆորմի ենթարկելու, ինչի մասին լուրջ վեճեր ունենք իշխանությունների հետ։ Ոչ մի բան դրական ճանապարհով չի գնալու։ Եվ այո, մենք առաջարկել ենք, որ երկրի ղեկավարը կաշկանդված չլինի այդ համակարգերից նշանակելու։ Թե չէ այն մարդիկ, ովքեր կերեխը քեֆ են արել հանրապետականների հետ, ո՞նց պետք է հանրապետականների, չգիտեմ, հովանավորյալ մարդկանց կամ նախորդ ռեժիմի մարդկանց վերաբերյալ հայկական կենցաղը մարդուն կաշկանդող բան է։ Մարդիկ հացուրացողը չէ։ Հայկական կենցաղի հարցը չէ։ Դե այդ կենցաղն էլ բերել է նրան, որ այս տարիքեսը, ասենք, բացի Մամել Գրիգորյանը ոչ ոք կոռուպցիոն որևէ գործով բռնված չի։ Եվ ասեմ ավելին, իշխանություններին ամենաշատը քննադատում են հանրապետականները, որ իրանց չեն բռնել։ Պատկերացնենք, հանրապետականները քննադատում են իշխանությանը այսօր, հա, հեղափոխական իշխանությանը, որ սրանք բաս մեկ թալան չենք, բաս մեկ թալան են, եկեք խիչեք մեզ բռնում։ Հիմա եկել է ժամանակը, որ ձեզ բռնեն, մեր ձեններ հետ գցել եք, ասում եք, վայ, երկիրը քանդվեց, ժողովրդավարությունը վտանգված է։ Միայն նրանով, որ դուք ցույց եք տալի, որ դուք դեմ եք այս նախագծին, դուք աջակցում եք այս նախագծի ընդունմանը։ Միայն այն հանգամանքը, որ նախորդ ռեժիմը դեմ է այս ռեֆորմին, դա խոսում է նրա մասին, որ սա օթի պես պետական ռեֆորմ է։ Ուղղակի մեր իշխանության խելքը ժամանակին չի ասա, որ կառուցվածքը մեր ասածով ընդունել, որ կառուցվածքը մեր ասած տարբերակով ընդունել, հիմա այսօր դուք չեիք կարող նման ելույթներ ունենալ։ Այսա վիճակը այն ինչ որ ունի։ Իսկ ինչ վերաբերում է 25 տարեկան եւ այն, ուրեմն լսեք, Հայաստանում գործող համագրության առաջնային մանդատ կրող մի մարմին կա, դա խորհրդարանն է։ ԱԺ-ը պատգամավորն է, ԱԺ-ը պատգամավորից բարձր ստատուս գոյություն չունի Հայաստանում։ Առաջնային մանդատ, որ ժողովուրդը գնում անդրում է, դա միայն ԱԺ-ը պատգամավորն է։ ԱԺ-ը պատգամավոր կարող է ընտրվել այն անձը, որի 25 տարի ընդրացած է, վերջին 4 տարում ՀՀ քաղաքացի է եւ նաեւ ՀՀ ռեզիդենտ է, այսինքն մշտապես բնակվում է Հայաստանում։ Եվ միայն ՀՀ քաղաքացի։ Եվ այդ չափանիշին են պատկանում, թե բոլոր նախարարները, այդ թվում պաշտպանության նախարարը, կիսապատերազմական երկրում։ Եվ մենք ասում ենք, այդ չափանիշին համապատասխանեցեք նաև ԱԱՀ-ի ղեկավարը և ոստիկանության ղեկավարը։ Եվ մենք շարունակում ենք մնալ այն մտքին, որ այո, այդ մարմինները պետք է դառնան նախարություններ։ Սա միջանկյալ լուծում է։ Այս միջանկյալ լուծումը մի հատ կարողանանք տեղ հասցնենք, բան փոխվի երկրում, հետո լոբինգ կանենք, շարունակենք պնդել, որ այո, պետք է համակարգը փոխվի, խորհրդարանական ամբողջական վերահսկողության տակ պետք է գան այս մարմինները։ Այստեղ բան չի, մեր մտածման մեջ որևէ բան չի փոխվել։ Մյուս հանգամանքը, այդ պայմանավորված բան, կրկնում եմ, նախագիծը հունիս ամսին են դրել շրջանության մեջ, կառավարությունը ստացել է բացական եզրակացություն, ամառվա ամիսներն անցել են եւ եկել հիմա առաջին ընթերցման ընդունվել է։ Հիմա ուզում եք կապեք այս իրադարձությունների հետ, ուզում եք մի կապեք, դա մեզ շատ քիչ է հետաքրքիր։ Մեզ հետաքրքիրը մեր երկիրը առաջ տանելու գործընթացը։ Եվ դուք նախորդ ռեժիմի քաղաքագետներ, այդ որ քաղաքագետ չգիտեմ ինչան ասել, թե ձեզ ասել դուք քաղաքագետ եք, դուք այդ երբեք քաղաքագետ, որ քաղաքագետ լինեիք, չեք կարող կանխատեսել ձեր վաղճանը։ Ձեզ որտեղից քաղաքագետ։ Բա քաղաքագետ էս ինչ ասեց, որ այո, քանդվում են այս մարմինները, խոսով Հարությունյանը դեմ է, չգիտեմ, նախորդ, հա, նախկին ոստիկանապետը դեմ է, ասում է, վայ, ոնց կարելի է բան, մի մարդ ու մորոք ոստիկանության մանկապարտեզը սեփականաշնորհվել է։ Ինչ էս, ինչի մասին եք խոսում, էս ովքեր են խոսում, ինչ են խոսում։ Ուրեմն դրա համար կա հետևյալ բանը, ես հույս ունեմ, որ
Բնականաբար այս նշանակումները, որ հիմա պետք է արվեն, պետք է արվեն գործող օրենսդրությամբ, այսինքն վարչապետը էլի է կաշկանդված նշանակումներում, հենց հիմա կաշկանդված նախորդ օրենսդրությամբ, որը հանրապետականը շատ ասիրեմ, գովում է, հզոր է այդ օրենսդրությամբ է կաշկանդված գործող իշխանությունը, բայց հույս ունեմ, որ այս նախագիծը կընդունվի, ավելին մենք առաջ կգնանք եւ նաեւ նախարությունները կստեղծենք, եւ այս ռեֆորմները կբերեն ռեալ արդյունքներ։ Այլապես, մենք կմնանք մի Հայաստանում, որտեղ բոլորի մասին տեղեկություն կա, որ խոսքը հիմա թալանչիների մասին է, որ իրանք թալանչիներ են, այդ թալանչիները չեն բռնվում, ամեն օր խոսում են նրա մասին, որ իշխանությունը սուտ է խոսում, որովհետեւ եթե մենք թալանչ ենք, բախի չեն մեզ բռնում, բախի չեն մեզ բռնում, այսինքն իրանք քննադատում են իշխանության, թե ինչ են իրաց բռնում, չէ՞, թե տարքի թալանչիներ են։ Հա վերջում էլ արժումա, որ պետք է ռեֆորմ արի ոստիկանությունն ու ածը խառնված վայնասուն են դրի, ահա փրկեք մեզ, եկեք մեզ աջակցեք, եսի ինչ արեք, քանդվեց երկիրը, եսի ինչ եղա։ Այս ռեֆորմներն այլ ընտրանք չունեն, ուղղակի ես հասկանալով, որ մեդիա մեծ տեղատարափի տակ ենք, եւս այս 10-ը քանի ռոպեանոց այս եթերով փորձեցի ասել, թե ինչի մասին է խոսքը։ Եվ ասեմ, նախորդ ռեժիմի քաղաքագետներ եւ նախորդ ռեժիմի ներկայացիչներ, երբ որ մի բանին դուք դեմ եք խոսում, դուք դրանով բոլորին տեղեկացնում եք, որ դա անպայման պետք է անել։ Գոնե այնքան խելք ունեցեք, այդ իրային իրավիճակները, ոչ որ բանին դեմ եք, գովացեք դրան, որ թարս տեղի ունենա, էլի, եթե ուզում եք չընդունվեր։ Պետք է հիմա գովայիք այս օրենքը, որ սա չընդունվեր, բայց որ դեմ եք խոսում այս օրենքին, դրանով ուղերձ եք հղում Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որ սա լավ նախագիծ է, եւ սա ձեր դեմ է պաշտպանել։ Ես ինքս էլ այդքան չէի կանխատեսում, որ սա ձեր դեմ է, բայց պարզեց, որ սա մի այլ կարգի ձեր դեմ է, որ մենք էլ չենք պատրաստվում, թե ինչ ձևի է սա ձեր դեմ։ Դե ինչ ասեմ, բոլորից լավ օր, արևոտ օր, լավ մնացեք։ Իսկ լուսավոր Հայաստանը շարունակելու է ռեֆորմների միտված իր նախաձեռնությունները եւ կանգ չի առնելու որևէ լկտի հակակարողության առջև։ Ինչ ուզում ասենք, մենք ունենալու ենք այն Հայաստանը, որը որ ավելի ժողովրդավարական է, որը ինստիտուցիոնալ առումով է ժողովրդավարական, ոչ թե էմոցիաներով է ժողովրդավարական։ Մենք ունենալու ենք այն Հայաստանը, որտեղ ամեն մարդ պետք է պատասխան տա իր արածի համար, որտեղ կան գործադիր, օրենսդիր, դատական իշխանություններ, տարանջատված, հակակշռված, փոզսված, որտեղ կա հաշվետու խորհրդանի, հաշվետու ոստիկանություն, խորհրդանի հաշվետու ԱԱՑ-ը, որտեղ կան այն մաղոր մարմինները, որոնք հարիր են ինստիտուցիոնալ առումով, հարիր են ժողովրդավարական պետության։ Լավ մնացեք, բոլորից լավ օր, եւ սիրելի օգտատերեր, ես խնդրում եմ տարածեք այս տեսանյութը, որ եւս մեկ անգամ մարդկանց հասնի այն ուղերձը, որ այս ռեֆորմը դերևս սկսած փետրվար ամսից մենք լոգին ենք անում, եւ այն միտված է միայն ու միայն Հայաստանում այս մարմինները մաքրելու եւ բարեփոխված իրավապահ համակարգ ունենալու, որը ռեալ կամք կունենա կոռուպցիայի դեմ պայքարելու համար, որը ռեալ կամք կունենա փոփոխությունների համար։ Սա է, ուրիշ բան չկա, ուրիշ շահ մենք չունենք, մեր շահը պետական շահ է, այլ շահ գոյություն չունի մեզ համար։ Շնորհակալ եմ եւ լավ մնացեք, եւ կապի մեջ կլինենք ու չենք թողալու որևէ ապատերեկատվություն, որևէ հակակարողություն, գեյշխի, ցանկացած լուսավոր նախաձեռնության, ցանկացած լույս սփռող, մութը չեզոքացնող, ստվերը չեզոքացնող նախաձեռնության վրա։